Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած հաղորդավարներ Արա Ղազարյանը եւ Մհեր Բաղդասարյանը իրենց օցի լեզու հաղորդման վերջին թողարկման շրջանակներում բացառիկ խոստովանություն են արել այն մասին, որ Արամ MP3-ին եւ Աննա Խաչատրյանը տարիներ առաջ ցանկացել են մասնակցել ռուսական The Voice-ին։ Նրանք նախնական փուլը արդեն անցել են, սակայն իրենց զանգել եւ ասել են, որ մասնակիցների մեջ շատ հայեր կան եւ այդ պատճառով ստիպված են իրենց մերժել։ Մհերն ու Աննան այս թեմային անդրադարձան այն բանից հետո, երբ խոսում էին հայ երգիչ նախագծի ժյուրիի կազմի մասին։ Մհերը նշել է, որ այնտեղ Էրիկն է, որ փրկում է իրավիճակը։ Մհերի խոսքով սրբուկը շատ ոճային երգչուհի է, բայց լայն զանգվածները չեն հասկանում, թե ինչու սրբուկը պետք է այդտեղ լինի։ Սրբուկը չունի հիտ, սրբուկը հանդես չի եկել մեծ համերգներով։ Արա Ղազարյանն էլ նշել է, որ այստեղ իրենք եւս փորձել են նմանակել The Voice նախագծին, ժյուրիի կազմում ներառելով երիտասարդ երգչուհու, սակայն Մհերի խոսքով շատ կարևոր է, որպեսզի հաջողակ երգչուհու ներառեն եւ ոչ եվրատեսիլի եւ ուկրաինական The Voice-ի եզրափակիչ փուլը չանցած երգչուհու։ Ես սրբուկին շատ եմ սիրում, սիրում եմ իր կատարումները, բայց սա սուբյեկտիվ կարծիք է։ Եթե պրոդյուսերներն օբյեկտիվորեն են նայել, ապա սրբուկն այնտեղ չպետք է լիներ, ասել էր Մհերը։ Վերջինիս խոսքով սրբուկը լավ երգչուհի է, բայց իր այնտեղ լինելն արդարացված չէ, նա նշել է, որ սրբուկը պետք է հուզված եւ ինչ-որ սխալներ թույլ տվող երգիչների համար կոճակը սեղմեր, հասկանալով նրանց հուզմունքը, քանի որ ինքն էլ է եղել այդ կարգավիճակում, սակայն ժյուրիի մեջ ամենածանրը ինքն է նստած, ասես ինքն է վաստակել այդտեղ նստելը։ Երևի ինքն էլ է զարմացել, ի պատասխան նշել է Արա Ղազարյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։